Տեր Զաքարիա, Աստված զոհաբերեց իր միածին որդուն հանուն մարդկության փրկության, այսպիսով Սուրբ Հարության տոնը դարձավ քրիստոնեության հիմքը, որն է այս տոնի խորհուրդը և դերը յուրաքանչյուր հայ քրիստոնյայի կյանքում։ Սուրբ Հարության տոնը յուրաքանչյուրիս կյանքում, կարելի ասել, կյանքի առանցքն է, որովհետև ամեն մեկս էլ որպես մահկանացու օրերից մեկ օր, եթե չասեմ, հաճախակի անդրադառնում ենք մեր կյանքի նպատակին, մեր կյանքի գագաթնակետին, ավարտին, մահին։ Եվ յուրաքանչյուր մեկը իր կյանքի որոշակի ժամանակահատվածում անդրադարձել է մահին, և ինչու՞ չէ, նաև վախեցել է մահից։ Եվ ահա Սուրբ Հարության տոնը գալիս է փարատելու այդ վախերը, գալիս է տալու հարցերի պատասխանը մեր կյանքի նպատակի, մեր կյանքի իմաստի։ Ի վերջո, ինչ ունի սկիզբ, ունի նաև վերջ, դա է ասում իմաստությունը։ Եվ ահա Հարության տոնը գալիս է մեզ ասելու, որ վերջը մահը չէ։ Այո, երկրային կյանքի վերջը մահն է, յուրաքանչյուրը գիտենք, բայց Հարության տոնը գալիս է ասելու, որ մահից հետո կա շարունակություն։ Ասեմ ավելին, Հարության տոնը գալիս է ասելու, որ մահը սկիզբն է, սկիզբն է ճամփորդության դեպի հավերժություն։ Այս սահմանափակ, տարիներով սահմանափակված կյանքը այն ամենը չէ, ինչ որ մեզ տրված է, սա ժամանակավոր երևույթ է, և պետք չէ մտածել և խորել ժամանակավորի մասին, որտեղ ժամանակավորից վեր կա ավելի վեր գաղափար, ավերժականը։ Եվ Հարության տոնը գալիս է ցույց տալու ճանապարհը դեպի այդ վեհը, վեհը, վեհագույն արժեքը, հավերժությունը։ Զաքարիա, ինչպես կարողանանք իրար ներել և այդ չարությունը, այդ ատելությունը համատարած, որ այսօր մենք տեսնում ենք ցավոք, հիմնավորված և անհիմն պատճառներով, ինչպես կարողանանք միմյանց ներել և շարունակել ապրել հանուն մեր տղաների սխրանքների, հանուն մեր տղաների անմահության։ Սա մեծ խնդիր է ցավոք սրտի այսօր, մեր կեցվածքը, մեր ապրելակերպը, որ ինչպես ասեցի, հիմնված է միմյանց ատելության վրա։ Բայց նորից պիտի անդրադառնամ Սուրբ գրքին, որ ասում է, եթե քո ընկերոջը, որին տեսնում ես, չես կարողանում սիրել, ապա ինչպես կարող ես Աստծուն սիրել, որին չես տեսնում։ Սա պարզ իրողություն է, սա պարզ ճշմարտություն է, որ Սուրբ գիրքը տալիս է մեզ։ Եվ ուղղակի դա կեղծավորություն է, երբ մարդ իր դիմացինին տեսնելով հանդերձ չի կարողանում սիրել, բայց գալիս է եկեղեցի և խոսում է Աստծո մասին, Աստծուն սիրելու մասին։ Սա ուղղակի կեղծավորություն է, սա կեղծավորություն է, որ այսօր մեծ արմատներ է ձգել մեր կյանքից ներս։ Եվ այս ամբողջ մեծ պաքի շրջանը գալիս էր, եթե չասեմ ամբողջովին, ապա գոնը ինչ-որ կերպ արմատախիլ անելու այդ կեղծավորությունը, գալիս էր մեզ հնարավորություն տալու վերանայելու մեր ապրած կյանքը, մեր դավանած արժեքները։ Եվ չգիտեմ, ով որքանով փորձեց, ով որքան ու մոտ որքանով ստացվեց, բայց ահա ավարտվում է մեծ պաքի ճամփորդության մեջ շրջանը, և Հարության տոնը լավագույնս կգա ցույց տալու, թե ով ինչպես հաջողեց այս պայքարում արմատախիլ անելու կեղծավորությունը։ Եվ վստահ եմ, որ պիտի գա օրը, ինչպես մեծ պաքի ավարտին գալիս է Հարության հրաշափառ տոնը, այնպես էլ մեր ազգի կյանքում պիտի գա օրերից մեկ օր հրաշափառ Հարություն, երբ լավագույնս լուսավոր հանդերձներով պիտի ընդառաջ ելնենք տիրոջը և մեր հոգու սրտի դռները բացելով թույլ տանք, որպեսզի բարին և լուսավորը գա թագավորելու մեր ազգի, մեր ազգի։ Տեր Զաքարիա, եւ վերջում ամփոփելով մեր զրույցը, կուզենամ որպես հոգևորական ձեր խոսքը ուղեք նաև այն մեր քաղաքացիներին, ովքեր որ եկեղեցական ծիսակատարություններից ծիսակատարություն են հիշում Աստծուն, Աստծոտունը, և եթե ամբողջ տարին հայհոյում են, միմյանց ատելություն, չարություն են փոխանցում, այդ օրը գալիս են և մի մոմ վառելով կարծում, որ իրենց բոլոր մեղքերը քավված են։ Ինչպես ասեցիք, Աստծու տան դռները միշտ բաց են,
եկեղեցին ինչպես հայրական օջախ բաց դռներով միշտ սպասում է իր զավակներին եւ փորձում է ինչպես ծնող լավագույնս յետ պահել իր զավակներին սխալ ճանապարից թե որքան է ստացվում չգիտեմ ժամանակը եւ իրողությունն են ցույց տալիս կամ մեկ պարզ իրողություն մեկ պարզ ճշմարտություն ամեն մեկս մենք ենք պատասխանատու մեր արածի մեր քայլերի համար եւ յուրաքանչյուր քայլ յուրաքանչյուր արարք իր հետքը իր անդրադարձն են ունում մեր ապրած կյանքում մեր կյանքից ներս հայոյանքը ատելությունը անշուշտ վատ բան է եւ երբ մենք տուրք ենք տալիս վատ բաներին ապա երբեւե իրավունք չունենք բողոքելու որևէ մեկին մեր կյանքում տեղ գտած վատ երևույթներից եկեղեցի գալով մոմ վառելով անշուշտ գովելի է երբ մարդիկ փորձում են կամ գոնե հասնում են այն փոքրիկ գիտակցությանը, որ կարելի է նաև լավ բան անել, բայց լավ բանը չի ամփոփվում միայն եկեղեցի գալով, մեկ խաչ անելով, մեկ մոմ վառելով։ Մեր ամբողջ ողբերգությունը հենց նրա մեջ է, որ կապն է կտրված ոչ թե եկեղեցի և հասարակություն, այլ Աստված և հասարակություն։ Եկեղեցին նպաստում է, եկեղեցին աջակցում է, որպեսզի մենք գտնենք այդ, վերագտնենք, ոչ թե գտնենք, այլ վերագտնենք այդ կապը Աստծո հետ։ Եվ մեկ մոմ վառելով, մեկ խաչանելով, ինչպես տեսնում ենք, այդ կապը չկա։ Քրիստոնեությունը ինքը չի ամփոփվում բարեպաշտական արարողությունների մեջ։ Քրիստոնեությունը ինքը կյանք է, որ պիտի ապրվի։ Կյանք է, որի հիմքը դրված է Քրիստոսի վրա, Քրիստոսի սիրո, Քրիստոսի խոսքերի վրա։ Եվ երբ մենք ընդամենը բավարարում ենք խաչանելով, մոմ վառելով, բայց Քրիստոսին ասում ենք մի կողմ կանգնիր, որովհետև մեր կյանքի առանցքը դրված է ոչ թե քո սիրո, քո խոսքերի վրա, այլ ուրիշ արժեքների վրա, արդյունքը ակնհայտ է։ Եզրափակելով, ամփոփելով իմ խոսքը, ուզում եմ, որպեսի հրաշապարտ հարության տոնին ընդառաջ յուրաքանչյուրիս ընտանիքում, յուրաքանչյուրիս կյանքում մեկ փոքրիկ շող կաթա տիրոջ հարության լույսից, որովհետև մեկ փոքրիկ շողն անգամ իզորի է, տիրոջ հրաշապարհ հարության մեկ փոքրիկ շողն անգամ իզորի է փոխելու, վերափոխելու, լուսավորելու ամեն մեկիս կյանքը, ամեն մեկիս ընտանիքները։ Աստված օրհնի, պահի, պահպանի մեր ազգին, մեր հասարակությանը։